Տիղոմի օլիմպիական ավանում տեղակայված դաշտային հիվանդանոցը կսպասարկի մինչև 500 հիվանդի։ Հրաստանի առողջապահության նախարարի տեղակալ Գյորգի Ծոցկոլաուրին այցելեց Տիղոմի օլիմպիական ավանի դաշտային հիվանդանոցը։ Գյորգի Ծոցկոլաուրին նշում է, որ մոբիլիզացվել են անհրաժեշտ բոլոր սարքավորումներն ու հարմարությունները։ Առողջապահության նախարարության աշխատակիցների ջանքերով 2 օրում բացվեց դաշտային հիվանդանոց։ Հատկացված է մինչև 500 հիվանդի համար։ Մոբիլիզացված են անհրաժեշտ բոլոր սարքավորումներն ու տեխնիկան, այդ թվում լաբորատորիան։ Բոլոր մահճակալներն ունեն թթվածնի լար։ Եթե դրա անհրաժեշտությունը ծագի, մենք պատրաստ ենք ծառայել մեր ժողովրդին և ոչ ոքի չթողնել առանց բժշկական օգնության։ Դաշնային հիվանդանոցը մոբիլիզացված է այն պահի համար, երբ դրա կարիքը և անհրաժեշտությունը լինի։ Մենք ունենք փորձ և անհրաժեշտության դեպքում կարող ենք հնարավորինս սեղմ ժամկետներում տեղակայել դաշնային հիվանդանոցներ տարբեր քաղաքներում։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել առողջապահության նախարարության և հանրապետական հիվանդանոցի անձնակազմին այս արժեքավոր աշխատանքի համար։ Ինչ վերաբերում է փորձին, ապա դա տասնամյակների հին փորձ է։ Անհրաժեշտության դեպքում բոլոր բժիշկները ներառյալ ռազմական բժիշկները կներգրավվեն։ Դաշնային հիվանդանոցային ծառայությունները սովորական հիվանդանոցային հատվածի ծառայություններ չեն։ Այստեղ հիվանդասենյակներ չկան, կամ եկտեղ մեկ բժիշկը կարող է սպասարկել մեկից ավելի մահճակալներ։ Մենք ամեն ինչ հաշվարկել ենք, ասաց Գյորգի Ծոցկոլաուրին։